Վարչապետ Նիկոլ Փաշինյանը տիկնոջ Աննա Հակոբյանի հետ փետրվարի 2-ից 3-ին աշխատանքային այցով մեկնել է Ղազախստանի Հանրապետություն, հայտնում են կառավարության տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչությունից։ Վարչապետը Ալմաաթիում մասնակցելու է Եվրասիական միջկառավարական խորհրդի հերթական նիստին և Digital Almaty Awards միջազգային համաժողովին։ Ալմաաթի են հրավիրվել նաև ԵԱՏՄ անդամ մյուս երկրների վարչապետների տիկնայք։ Կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախկին նախարար Վահրամ Դումանյանը նշանակվել է նախագահի խորհրդական, այս մասին ասված է նախագահի հրամանագրում։ Հայաստանում ՀԱՊԿ առաքելություն տեղակայելու Ռուսաստանի առաջարկը դեռ արդիական է, և եթե Հայաստանը դեռ շահագրգռված է, առաքելությունը կարող է տեղակայվել 1-2 օրվա ընթացքում։ Հինգշաբթի այս մասին ասել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարար Սերգեյ Լավրովը։ Առաջարկը դեռ սեղանին է, և եթե մեր հայ դաշնակիցներն ու ընկերները դեռ շահագրգռված են դրանով, ապա այդ առաքելությունը կարող է տեղակայվել ընդամենը 1 կամ 2 օրվա ընթացքում, ասել է Լավրովը Ռոսիա 24 հեռուստահալիքին և ՌԻԱ Նովոստի գործակալությանը տված հարց հարցազրույցում։ Կառավարությունը 1 միլիարդ 412 միլիոն դրամ կհատկացնի Արագածոտնի, Գեղարքունիքի, Լոռու, Կոտայքի, Շիրակի, Սյունիքի և Տավուշի մարզերի 17 համայնքներում 25 սուբվենցիոն ծրագրեր իրականացնելու համար։ Կառավարության հերթական նիստի ժամանակ նախագիծը ներկայացրել է տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանը։ Նշված ծրագրային հայտերը հիմնականում ուղղված են համայնքներում կապիտալ ներդրումներին, մասնավորապես համայնքներում փողոցների, այգիների, պուրակների, խաղահրապարակների բարեկարգման, համայնքային շենքերի, մշակութային տների, մանկապարտեզների, հանդիսությունների, սրահների կառուցման նորոգմանը, խմելու, կոյուղ ու ոռոգման ջրագծերի կառուցման նորոգմանը և գիշերվային լուսավորության անցկացմանը, բնակավայրերի գազիֆիկացմանը, բազմաբնակարան շենքերի ընդհանուր բաժնային սեփականության գույքի նորոգմանը, էներգախնայող միջոցառումների կիրառմամբ։ Ըստ նախագծի Արագածոտնի մարզի 1 ծրագրի համար բյուջեից կտրամադրվի 3.5 միլիոն դրամ, Գեղարքունիքի 1 ծրագրին 81.5 միլիոն դրամ, Լոռու մարզի 2 ծրագիրը կհամաֆինանսավորվի 32 միլիոն դրամով, Կոտայքի 10 ծրագրի համար 185 միլիոն դրամ է նախատեսված, Շիրակի 4 ծրագրի համար 548 միլիոն դրամ, Սյունիքի 4 ծրագրի համար 198 միլիոն դրամ և Տավուշի 3 ծրագրի համար 366 միլիոն դրամ։ Կառավարությունը հաստատել է առողջության համապարփակապահովագրության ներդրման հայեցակարգ, առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը կառավարության նիստում հայտարարել է, որ համակարգի ընդունումը պայմանավորված է բժշկական օգնության և սպասարկման անհրաժեշտություն ունեցող յուրաքանչյուր քաղաքացու պատշաճ ու ժամանակին ծառայությունների տրման անհրաժեշտությամբ, անկախ վճարունակությունից, սեռից, տարիքից, բնակության վայրից։ Հայաստանի առողջապահության ֆինանսավորման համակարգի գնահատման միջազգային համեմատականները և ծախսարդյունավետ ծրագրերի մասով դիտարկումները ցույց են տալիս, որ համապատասխան ֆինանսական միջոցների պայմաններում առողջապահության համակարգը գործում է արդյունավետ և հնարավորություն է տալիս գրանցել բարելավող ոչ ֆինանսական ցուցանիշներ՝ կյանքի միջին տևողության աճի, մայրական մահացության, երեխաների մահացության նվազման տեսքով, նշել է նախարարը։ Աշխատանքները կսկսվեն 2023 թվականից, որը կլինի նախապատրաստական փուլը, իսկ 2024 թվականին կլինեն առողջության համապարփակապահովագրական փաթեթով ապահովագրված քաղաքացիների խումբ։ 2025-ին պետության կողմից կներառվեն թոշակառուները, ովքեր ևս կօգտվեն փաթեթի ողջ ծառայությունից։ 2027 թվականին արդեն կլինի պարտադիր ապահովագրական ողջ ծածկույթ Հայաստանի ողջ բնակչության համար։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը կառավարության նիստից հետո տեղի ունեցած ճեպազրույցի ժամանակ անդրադարձել է Գեղարքունիքի մարզի Ազատ Գյուղի պաշտպանության նախարարության ենզորամասի ինժեներասակրավորային վաշտի կացարանույի տեղի ունեցած հրդեհի հետևանքով տարբեր աստիճանի վնասվածքներ ստացած զինծառայողների առողջական վիճակին։ Նա ասել է, որ վնասվածքներ ստացած զինծառայողները բավարար վիճակում են գտնվում, նմանայրվածքներով պացիենտները սովորաբար բավականին երկար են բուժում ստանում, որոշ դեպքերում նաև վերականգնողական ընթացք մի քանի վիրահատությունների շրջան ունենք, հավելել է նախարարը։ Այս պահին անհրաժեշտ բուժօգնությունը տրամադրվում է, առաջիկայում էլ ինչ որ անհրաժեշտ լինի նրանց առողջությունն ամբողջովին վերականգնելու համար կիրականացվի, եզրափակել է Ավանեսյանը։ Նախարարի խոսքով զինծառայողների կյանքին վտանգ չի սպառնում։
ՀՀԴ բյուրոյի քաղաքական ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը եւ ՀՀԴ Հայաստանի Գերագույն Մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը այսօր հանդիպել են Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի արտակարգ եւ լիազոր դեսպան Ան Լյուոյի հետ։ Հանդիպմանը հիմնական թեմա է եղել Արցախում ստեղծված իրավիճակը եւ Լաչինի միջանցքի փակ լինելու հետևանքով առաջացած խնդիրները։ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը Ադրբեջանի կողմից արգելափակելու պատճառով Արցախի Հանրապետության առողջապահության նախարարության Հանրապետական բժշկական կենտրոնից 6 անձինք այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ տեղափոխվել են Հայաստանի մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Ինչպես տեղեկացնում են Արցախի առողջապահության նախարարությունից, նախարարության ենթակայության տակ գործող բուժհաստատություններում շարունակում են դադարեցված մնալ պլանային վիրահատությունները։ Արևիկ բուժմիավորումում 7 երեխա գտնվում է նորածնային եւ վերակենդանացման բաժանմունքներում։ Հանրապետական բժշկական կենտրոնում 12 բուժառու գտնվում է վերակենդանացման բաժանմունքում, որոնցից 5-ը ծայրահեղ ծանր վիճակում։ Մինչ այսօր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ եւ ուղեկցությամբ Արցախից Հայաստան են տեղափոխվել ընդհանուր 64 հիվանդ։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեից վստահեցնում են, որ աշխատում են Լաչինի միջանցքի երկայնքով շտապօգնության եւ շտապօգնության ծառայությունների շարունակականությունը ապահովելու ուղղությամբ։ Այս մասին Twitter-ի էջում հաղորդագրություն է տարածել Կարմիր Խաչի միջազգային կոմիտեն։ Մենք աշխատում ենք Լաչինի միջանցքի երկայնքով շտապօգնության եւ շտապօգնության ծառայությունների շարունակականությունը ապահովելու ուղղությամբ։ Մենք օժանդակել ենք շտապօգնության կարիք ունեցող 60 պացիենտի անվտանգ տեղափոխումը, ասված է հաղորդագրությունում։ Կարմիր Խաչի միջազգային կոմիտեից նշել են, որ նրանց թիմերը նաև բուժհաստատություններ են առաքել դեղորայք, մանկական կաթի փոշի եւ սնունդ։ Ավստրալիայի Հոլոկոստի եւ ցեղասպանության հետազոտությունների ինստիտուտը եւ նոր հարավային Ուելսի տիեզերական ժողովը նամակով դիմել են Դաշնային կառավարությանը, մտահոգություն հայտնելով Արցախի բնիկ հայերի դեմ Ադրբեջանի գործողությունների կապակցությամբ։ Այս մասին հայտնում են Ավստրալիայի հայ դատի հանձնախմբից։ Նշվում է, որ բաց նամակի հեղինակները Ավստրալիայի կառավարության լռությունն անվանել են խլացուցիչ եւ անընդունելի։ Այն ժամանակ, երբ Ավստրալիայի պաշտպանության ուժերն ակտիվորեն աջակցում են Ուկրաինային, ամենաքիչը, որի հույս կարող ենք ունենալ մենք, որպես ավստրալացիներ, Ավստրալիայի Դաշնային կառավարության հրապարակային հայտարարություններն են՝ ի աջակցություն Արցախի բնիկ հայ ժողովրդի, ի աջակցություն խաղաղ բնակչության, տղամարդկանց, կանանց եւ երեխաների անմարդկային անօրինական շրջափակումը դադարեցնելու։ Հիմա է ժամանակը հրապարակային գործողությունների, ի պաշտպանություն Արցախի ժողովրդի, գրված է նամակում։ Իսկ նոր հարավային Ուելսի տիեզերական ժողովի նամակում ասվում է, այս անխիղճ մարտավարությունը ծպտված բնապահպան ցուցարարներն ազդարարում են, որ շրջափակումը համակարգված հարձակում է Արցախի Հանրապետության դեմ, բնակչության համար անդառնալի մարդասիրական հետևանքներ ստեղծելու նպատակով, Արցախի հայերի համար կյանքն անտանելի դարձնելու հստակ մտադրությամբ, հասնելու էթնիկ զտումների իրենց գրեթե չքողարկված նպատակին։ Քնչական կոմիտեի նախագահ Արգիչլի Քյարամյանը քննիչներին հրահանգել է ուժերի գերլարումով աշխատել 2020 թվականի Արցախյան պատերազմին վերաբերող քրեական գործերի քննությունը արագացնելու եւ հարության ակնկալիքները բավարարելու համար։ Քյարամյանն այս մասին ասել է քնչական կոմիտեի կոլեգիային լայնված նիստի ընթացքում ունեցած ելույթում։ Ձեր կատարած աշխատանքի արդյունքում պետք է վերջի վերջո բացահայտվեն այն հանգամանքները, որոնց հետևանքով մենք պարտվել ենք, եւ դա ոչ միայն մեզ համար է կարեւոր, ոչ միայն կառավարության համար է կարեւոր, կամ դա կարևոր է պատմության համար, դա կարևոր է մեր ազգի, մեր ժողովրդի համար։ Կա հասարակական մեծ պահանջ, որպեսզի բացահայտվեն այն անձինք, ովքեր դարձել են պարտության պատճառ, որպեսզի բացահայտվեն այն հանգամանքները, որոնց հետևանքով մենք պարտվել ենք, ասել է Քյարամյանը։ Նա հավելել է, որ չնայած գործերի բարդությանը, չնայած շատ մեծ քանակով ապացուցողական գործողություններ կատարելու անհրաժեշտությանը, պետք է որոշակի ժամկետային սահմանափակումներ դնեն այս գործերի քննության հանգամանքում։ Մենք պետք է հասկանանք, որ ժամանակը անսահման չէ, եւ այն ակնկալիքները, որ հանրությունն ու քնչական կոմիտեն ունեն այս գործերի քննության ընթացքի վերաբերյալ, պետք է կարճ ժամանակում բավարարվեն, այնպես որ պետք է ուժերի գերլարումով աշխատենք, այն բոլոր դրվագները, որոնք արդեն ավարտական տեսք ունեն, պետք է իրացվեն, բոլոր ուղղությունները, որ այս ընթացքում պարզաբանվել են, պետք է իրացվեն, եզրափակել են ամ։
Հայ ադրբեջանական խնդրի կարգավորումը մեծ կարևորություն ունի Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենի համար, եւ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարությունը մեծ ուշադրություն է դարձնում դրան։ Այս մասին հայտնել է ԱՄՆ պետքարտուղարության խոսնակի տեղակալ Վեդանտ Պատելը լրագրողների հետ ճեպազրույցի ընթացքում։ Նա հիշեցրել է, որ Բլինքենը խոսել է Հայաստանի եւ Ադրբեջանի ղեկավարների հետ, եւ Միացյալ Նահանգները կշարունակի խորապես ներգրաված մնալ այդ հարցում։ Ամերիկայի Միացյալ Նահանգների պետքարտուղարության Խոսնակը նաև անդրադարձել է Միացյալ Նահանգների Կովկասյան բանակցությունների հարցերով նոր ավագ խորհրդականի պաշտոնում Լուիս Բոնոյի նշանակմանը, ով կփոխարինի դեսպան Ֆիլիպ Ռիքերին։ Պաշտոնյան հավելել է, որ առայժմ Լուիս Բոնոյի տարածաշրջանայցի վերաբերյալ կոնկրետ հայտարարություններ չկան։ Երուսաղեմում հայերի եւ հայոց պատրիարքարանի վրա հարցակումներն իրականացվել են մի քանի ծայրահեղականների կողմից, որոնք ոչ մի կերպ չեն ներկայացնում իսրայելական բազմակարծ եւ բազմազան հասարակությունը։ Այս մասին իր Twitter-յան միկրոբլոգում գրել է Հայաստանում իսրայելի դեսպան Յոել Լիոնը։ Այս դժբախտ իրադարձությունները իրականացվել են մի քանի ծայրահեղականների կողմից, որոնք ոչ մի կերպ չեն ներկայացնում իսրայելական բազմակարծ եւ բազմազան հասարակությունը, ինչպես ցույց են տվել կասկածյալների անհապաղ ձերբակալությունները, իսրայել հավատարիմ է բոլոր գրոնների պաշտամունքի ազատությանը, գրել է դեսպանը։ Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարի տեղակալ Արթուր Մարտիրոսյանն ընդունել է Հայաստանում Մալթայի ինքնիշխան մարտական ուխտի արտակարգ եւ լիազոր դեսպան Դոմենիկո Արդուինին։ Արթուր Մարտիրոսյանը նշել է, որ Հայաստանի եւ Մալթայի ինքնիշխան մարտական ուխտի միջև ստեղծված բարեկամական հարաբերությունները եւ արդյունավետ համագործակցությունը կարող են ներառել նոր ուղղություններ եւ հեռանկարներ։ Դեսպանը ներկայացրել է առողջ ապրելակերպի եւ նորարար ծրագրերի ներդրման ուղղությամբ համագործակցություն ծավալելու մասին առաջարկներ, կարևորելով հատկապես հանրակրթության եւ բարձրագույն կրթության ոլորտներում փորձի փոխանակման նախաձեռնությունները։ Հանդիպման ընթացքում նախարարի տեղակալը բարձրաձայնել է Լեռնային Ղարաբաղի շրջափակման հետևանքով ստեղծված հումանիտար ճգնաժամի հարցը։ Մարտիրոսյանը դեսպանի ուշադրությունը հրավիրել է նաեւ Ադրբեջանի վերահսկողության ներքո գտնվող տարածքներում հայկական մշակութային ժառանգության պահպանության խնդրին։ Դոմենիկո Արդուինին նշել է, որ խորապես մտահոգված են Լեռնային Ղարաբաղում ստեղծված հումանիտար իրավիճակը և առաջնային են համարում ամեն ինչ անել ապահովելու Հայաստանի և Լեռնային Ղարաբաղի միջև տեղաշարժի ազատությունն ու անվտանգությունը։ Ազգային անվտանգության ծառայությունը հերթական ուսումնասիրության շրջանակում պարզել է, որ Facebook-յան Արթուր Բաղդասարյան անվանումը կրող էջը, որը պարբերաբար հայտարարություններ է տարածում այս կամ այն պաշտոնատար անձանց կողմից կատարվող ենթադրյալ հանցավոր առարկների վերաբերյալ, ներկայացված է կեղծ անվամբ և օգտագործվում է պաշտոնատար անձի կողմից։ Տվյալ պաշտոնատար անձը հրավիրվել է ազգային անվտանգության ծառայություն, նա ընդունել է, որ հիշյալ Facebook-յան էջը օգտագործվում է իր կողմից։ Էջում տարբեր մարդկանց վերագրվող գործող ությունների մասին հայտարարությունները իրականությանը չեն համապատասխանում, այդ գրառումները կատարվել են անձնական նպատակներով։ Ազգային անվտանգության ծառայությունը կոչ է անում զերծ մնալ հանրային տրամադրություններն ու կարծիքները խեղաթյուրելու, անձնական, խմբային կամ այլ շահերից ելնելով ցանկալի գնահատականներ հնչեցնելու կամ տրամադրություններ ձևավորելու, հանրության մեջ ներքին պառակտում մտցնելու համար ապատեղեկատվություն տարածելու փորձերից։ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի զինծառայողների ուղեկցությամբ հումանիտար բեռ է հասցվել Արցախ, հայտնում է Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունը։ Հաղորդագրության մեջ նշվում է, որ խաղաղապահները Գորիս Ստեփանակերտ երթուղով հումանիտար բեռով ավտոմեքենաների շարասյուն են ուղեկցել դեպի Լեռնային Ղարաբաղ։ Նաև նշվում է, որ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորակազմի հրամանատարությունը շարունակում է բանակցությունները ադրբեջանական ու հայկական կողմերի հետ Ստեփանակերտ Գորիս ճանապարհով ավտոմեքենաների անխոչնդոտ երթևեկությունը վերականգնելու ուղղությամբ։ 2023 թվականի մարտի 1-ից մինչև մայիսի 12-ը ներառյալ Հայաստանում կհայտարարվի Պահեստազորի առաջին խմբի առաջին եւ երկրորդ կարգերում հաշվառված շարքային ենթասպայական ու սպայական կազմերի պահեստազորայինների վարժական հավաքներ։ Որոշումն ընդունվել է կառավարության այսօրվա նիստում։ Վարժական հավաքների ներգրավելու են մինչև 3281 քաղաքացի, որոնցից 2897-ը շարքային եւ կրտսեր ենթասպայական կազմերի, 152-ը ավագ ենթասպայական կազմի,
232-ը սպայական կազմի պահեստազորայիններ, համազորային եւ հրթիռահրետանային մասնագիտություններով։ Հայտարարված վարժական հավաքների ընթացքում յուրաքանչյուր քաղաքացի ներգրավում է ոչ ավելի քան 25 օրացուցային օր ժամկետով։ Վարժական հավաքների ապահովման համար մարտի 1-ից մինչև մայիսի 12-ը ներառյալ ռազմատրանսպորտային պարտականություններ ունեցող մարմիններից կներգրավի մինչև 306 միավոր տրանսպորտային միջոց, յուրաքանչյուր տրանսպորտային միջոցի ներգրավումը ոչ ավելի քան 7 օրացուցային օր ժամկետով։ Գլխավոր դատախազությունը հայտնում է, որ 2002-ից 2014 թվականներին հայկական ատոմային էլեկտրական կայան ընկերության գլխավոր տնօրենի պաշտոնը զբաղեցրած ԳՄ-ն իրեն վստահված միջոցներից վատնման եղանակով հափշտակել է առանձնապես խոշոր չափերի 1.027.470 ԱՄՆ դոլար։ Հաղորդագրության մեջ ասվում է, որ ազգային անվտանգության ծառայության քննչական դեպարտամենտում ձեռք են բերվել բավարար փաստեր այն մասին, որ ԳՄ-ն պաշտոնական դիրքն օգտագործելով համապատասխան արտադրամասի կողմից գնման հայտի բացակայության պայմաններում միջոցներ չձեռնարկելով ռեակտորի միջանկյալ մետաղաձողերի արտադրությամբ կամ վաճառքով զբաղվող ընկերություններից գնային առաջարկներ ստանալու համար 2011 թվականին մրցույթի միակ մասնակից Ռուսաստանի Դաշնության Նով Էներգոպրոմ ընկերությունից շուկայականից անհամեմատ թանկ 33.544.438 ռուբլի արժեքով ձեռք է բերել ոչ ամբողջական լրակազմով 14 հատ միջանկյալ մետաղաձողեր։ Անհրաժեշտության բացակայության պատճառով այդ մետաղաձողերը չեն շահագործվել և տևական ժամանակ պահվել են կենտրոնական պահեստում, սպառելով շահագործման համար նախատեսված պիտանելիության ժամկետները։ 2015-ին հայկական ատոմային էլեկտրական կայան ընկերությունը հարկադրված Ռոսատոմ Սերվիս բաժնետիրական ընկերությունից 592.000 դոլարով ձեռք է բերել 1.1 լրակազմ 37 հատ միջանկյալ մետաղաձողեր։ 2022 թվականի դեկտեմբերի 22-ին դատախազի նախաձեռնությամբ որոշում է կայացվել հանրային քրեական հետապնդում հարուցել ԳՄ-ի նկատմամբ Հայաստանի քրեական օրենսգրքի 256-րդ հոդվածի 3-րդ մասի 3-րդ կետով վստահված գույքը հափշտակելը, որը կատարվել է առանձնապես խոշոր չափերով։ Նույն օրը որոշումն ուղարկվել է ազգային անվտանգության քննչական դեպարտամենտ մեղադրանք ներկայացնելու համար։ 2023 թվականի հունվարի 31-ին ԳՄ-ին ներկայացվել է մեղադրանք։ Ծանուցում հանցագործության համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված չէ, քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ 2022 թվականին արձանագրվել է հիպոտեկային վարկի տոկոսների մարմանն ուղված եկամտային հարկի գումարների ուշահառուների քանակի զգալի աճ։ Այս մասին հայտնում են ՊԵԿ մամուլի ծառայությունից։ 2022 թվականի ընթացքում գործընթացում ներգրաված 29.199 ուշահառուի վերադարձվել է 36.5 միլիարդ դրամ եկամտային հարկի գումար։ 2021-ին շահառուների թիվը կազմել է 20.920, իսկ վերադարձված գումարը ավելի քան 12.7 միլիարդ դրամ։ Նշենք, որ 2015-ից 22 թվականների ընթացքում հիպոտեկային վարկի վճարված տոկոսների չափով եկամտային հարկի գումարի վերադարձման ծրագրից օգտվել է 31.890 քաղաքացի, որոնց պետական բյուջեից վերադարձվել է 89.1 միլիարդ դրամ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Կոտայքի մարզպետահարոն Սահակյանը արձակուրդ կմեկնի որոշման մեջ, ասվում է, ղեկավարվելով հանրային ծառայության մասին օրենքի 9-րդ հոդվածի 16-րդ մասով եւ կառավարչական իրավահարաբերությունների կարգավորման մասին օրենքի 16-րդ հոդվածի 12-րդ մասով, Կոտայքի մարզպետահարոն Սահակյանին տրամադրել 2021-22 թվականների աշխատանքային տարվա ամենամյա նվազագույն արձակուրդի չօգտագործված մասը եւ լրացուցիչ արձակուրդ 5 աշխատանքային օր տևողությամբ Սույն թվականի փետրվարի 6-ից 10-ը ներառյալ Ահարոն Սահակյանի արձակուրդում գտնվելու ընթացքում վերջինիս կփոխարինի Կոտայքի մարզպետի տեղակալ Վասակ Վարդանյանը։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի փետրվարի 1-ից 2-ին ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 43 դեպք, որից 7-ը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է 3 հետախուզվող, կամավոր ներկայացել է 3 հետախուզվող։ Գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 8 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 4, բնակարանային գողության, դրամանենգության և ճանապարհատրանսպորտային պատահարի 1-ական դեպք։ Անցած 1 որվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, 10 մարդ ստացել է տարբեր աստիճանի մարմնական վնասվածք։
Կոտայքի մարզային ճգնաժամային կառավարման կենտրոն փետրվարի 1-ին ժամը 16:28-ին ահազանգ է ստացվել, որ Հրազդանի քաղաքային գերեզմանատանը ավտոմեքենան արգելափակվել է ձյան շերտում։ Դուրս բերելու համար անհրաժեշտ է փրկարարների օգնությունը։ Դեպքի վայրը մեկնել մարզային փրկարարական վարչության Հրշեջ փրկարարական ջոկատի 1 մարտական հաշվարկ։ Փրկարարները արգելափակումից դուրս են բերել Սամանդ Մագնիշի ավտոմեքենան վարորդ ՀՄ 2 ուղևորով։ Փրկարար ծառայությունից տեղեկացնում են հանրապետության տարածքում կամ փակ եւ դժվարանցանելի ավտոճանապարհներ։ Փակեն Արագածոտնի մարզում Ամբերտ Բարձրլեռնային օթերևութաբանական կայանից դեպի Ամբերտ ամրոց եւ Քարիլիճ տանող ավտոճանապարհները։ Վարդենյանց Լեռնանցքը դժվարանցանելի է բեռնատարների համար, անհրաժեշտ է կիրառել անվաշխտաներ։ Շիրակի մարզի Ճամբարակ քաղաք եւ Գյումրի Երևան ավտոճանապարհներին տեղտեղ առկա է մերկասառույց։ Թալին քաղաքում աշտարակի տարածաշրջանում մառախուղ է։ Թալին ապարան աշտարակ քաղաքներում Արագածի տարածաշրջաններում տեղում է ձյուն։ Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհը փակ է բեռնատարների համար, վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Միջերկրական ծովից Հայաստանի տարածք ակտիվ ցիկլոնի ներթափանցմամբ պայմանավորված փետրվարի 2-ի կեսօրից հետո դեպի երեկո եւ փետրվարի 2-ի լույս 3-ի գիշերը հանրապետության մեծ մասում սպասվում է ձյուն։ Այս մասին հայտնում են հիդրոթերևութաբանության եւ մոնիտորինգի կենտրոնից։ Լոռիում Արագածոտնի լեռնային գոտիներում, Կոտայքում, Գեղարքունիքում, Վայոցձորի լեռնային գոտում ինտենսիվ, առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում մինչեւ 20 մետր վարկյան արագությամբ, բուք, ցածր հորիզոնական տեսանելիություն։ Արարատյան դաշտում եւ Երևանում սպասվում է թաց ձյուն, ձնախառն անձրև, երեկոյան ժամերին գիշերը ձյուն։ Փետրվարի 2-ի լույս 3-ի գիշերը եւ առավոտյան հանրապետության ավտոճանապարհներին մերկասառույց է սպասվում, վարորդներին հորդորվում է ցուցաբերել զգոնություն։ Հանրապետության ողջ տարածքում տեղումները կդադարեն փետրվարի 3-ի ցերեկը։